Արդեն դուք որպես լրագրող հետևել եք պատիվունեմի հատգամավորների քաղաքական հետագծին, մեզ լրացնել է այնքան մարդա։ Եվ ես չեմ կարծում, որ որևէ տեղ առավելի ես դալուճում մարդ կա, որ կարողանա մեզ լրացնել այս կամ այն պատերվակով։ Իշխանությունը ապօրինաբար զավթած անձինք լսելու են իրենց հասցեին ամեն անգամ այն, ինչին որ արժան լինեն, ամեն անգամ այն ծավալով, որ անհրաժեշտ լինի մեր պետության։ Պարոն ջան, եւ մի հարց էլ ցամանային իրավիճակից, երեք Փաշինյանը ներկայացնելով պաշտպանության նորանշանակ նախարարին խոսել էր ցամանային իրավիճակից, նաեւ այնտեղ միտք էր մեկ անգամ եւս հնչեցրել, որ կոմունիկացիաների բացումը Հայաստանի օրակարգն է, այլ ոչ թե Ադրբեջանի։ Ձեզ ի՞նչ է հայտնի ընդհանրապես կոմունիկացիաների բացումից, նկատնելով նաեւ այն քիչ առաջ մեր խոսակցին, որ գախնի ձևով կարող են ինչ-որ բան, ձեզ ինչ-որ բան հայտնի է։ Չեմ ստի, այս պայդրությամբ մենք շատ հատվածային տեղեկություն ունենք այդ գործընթացից։ Ես համարում եմ, որ Հայաստանի Հանրապետությունը պիտի դադարի լինել թելադրվողի կարգավիճակից։ Մի քանի օր առաջ դահլիճում իշխանական խունտայի ներկայացուցիչները փորձում էին ասեին, կասկածի տակ դնեին, որ նոյեմբերի 9-ի փաստաթուղթը կապիտուլյացիոն փաստաթուղթ է։ Լսեք, կապիտուլյացիայի տրամաբանությունը ենթադրում է, որ որևէ պահանջներ, որևէ պայմաններ հակառակ կողմը չի դնում։ Նոյեմբերի 9-ի փաստաթղթի մեջ միակ կետը, որ առնչվում էր մեր երկրի շահերի հետ, դա թերևս Գեյների վերադարձն է, որը այդպես էլ չիրականացվեց։ Ես չեմ կարծում, որ Հայաստանի Հանրապետության հիմնական օրակարգը կարող է լինել ապա շրջափակումը կամ տրանսպորտային հանգույցների վերադարձը։ Ավելին ասեմ, այս բանակցային տրամաբանության մեջ, որը կառուցում է այս խունտան, նրանք հասել են նրան, որ Լաչինի կյանքի միջանցքը դա կենսական անհրաժեշտության, Արցախի գոյության երաշխավորման միջանցքն է, հավեսարեցված է որպես պարզապես տրանսպորտային հանգույց, կոմունիկացիոն հանգույց Ադրբեջանը Նախիջևանի հետ կապող, քննարկվող միջանցքի հետ։ Դա անընդունելի դիվանագիտական սխալ է, եւ երկրորդ կուրսի միջազգային հարաբերությունների ուսանողին հարցրու, ինքը կպատասխանի, դրանք հավասարազոր հասկացություններ չեն, բայց այժմյան բանակցողները հասել են նրան, որ այդ դիրքումը չեն գիտակցում, թե գիտակցելով են գնում այդ քայլը։ Դրա պատասխանը թող տան այն քաղաքացիները, որոնք այս կամ այն պատճառով ձայն են դրել իրենց։ Պամամիջանյան, ընդդիմությունը, երկրորդական երկու ընդդիմադիր խմբակցությունները նշում են, որ օրակարգում շարունակում է մնալ իշխանապողության հարցը եւ փորձելու են դրան ամեն կերպ հասնել։ Ձեզ պատասխանում են, որ բնում կխեղտեն, պատասխանում են, որ ժողովուրդը տվել է իրենց լեգիտիմություն եւ ձեր դեմ այսպես պողպատե մանդատ կիրառելու։ Ինչ կարող եք այս առումով ասել եւ ինչպես եք, հա, հասնելու իշխանապողության խորհրդարանի միջոց։ Ես հիմա քննարկում եմ ուղեղումս, թե որ պատասխանը տամ ցենզուրայից ինչքան դուրս։ Մեզ բնում խղտողը դել չի ծնվել։ Արդեն 3 տարի է մենք լսում ենք, թե ինչպես են մեզ վերացնելու, ինչպես է եկել քաղաքական վախճանը եւ այլն, բայց հանրապետականը եւ պատիվունեմ դաշինքը եւ այլնի կուսակցությունը շարունակում են մնալ քաղաքական օրագրակի թե այլ դողնեից մեկը։ Ինչ վերաբերում է իշխանապողությանը, իշխանապողության հարցը դուրս չի եկել օրակարգից եւ ընդհանրապես ավելացել է եւս մեկ գործիք այդ իշխանապողության համար, դա այս դահլիճում գործավարելու գործունեությունը։ Ընդհանրապես ավելացել է, այլ ոչ թե տեղն է գրավել փողոցային բարքը։ Մեկ հարցը, պարոն Մանջան, ձեր խոսքին նշեցիք, որ չեք մոռացել ռուսները, եթե պետք է մի անգամ այս բանն այդ հարցը նախատեսվում է նման բան, հա, քանի որ առաջին օրն էլ տեսանք, որ ըստեյության իշխանությունները նախատեսել են, որ կարող է ակցիաներ ունենալ, մեծ ուժեր են կուտակել ազգային ժողովի ամբողջ շրջակայքում։ Հայերենի փրկության շարժման ժամանակ իմ մոտ տպավորությունը, որ ես տնից դուրս եմ գալիս, այդտեղ էլ արդեն ոստիկաններ կան, որ հանգած այդտեղից սկսած ակցիաներ չանեմ, ես ու իմ մյուս ընկերների համար։ Այս բոլոր պատրաստությունները իշխանությունների ծայրահեղ անիմաստ է, որովհետև պայքարը եւ ընդվզումները լինելու են այնտեղից եւ այն ձևով, որոնք իրենք վարկյան անգամ չեն